հազիվ դեմ։ Շատ գիտեմ։ Դուք էլ եք, հա, Մարմարիկ համայնքից, որտեղից եք։ Ես Կաքավաձորից եմ, ես Կողի գյուղից եմ։ Եկել եք, մասնակցեք աշխատանքներին։ Հա, եկել եմ, երրորդ անգամ եմ գալիս։ Հա, պապը իմ ընկերն է։ Այդ կարող ասեմ։ Ձեր մոտ ինչ վարկածներ կան, ինչ խոսակցություններ են շրջանառվում, ընտանիքի անդամները ինչ ինֆորմացիաներով են կիսվել։ Դե, ես ինչ ասեմ, ախր, ինձ թվում է, որ երեխեն ջուրը չէ՞լ երևում։ Այդ ձև է թվում։ Տարօրինակ ինչեր են նկատել համայնքում, որ նման վարկած կա։ Ես չեմ կարող ասել, ինչ են նկատած, ինչ չեն նկատած։ 2 տարեկան երեխեն ոնց կգերտեն գներ ջուր, ես։ Այդպես։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Պրոստը ափսոսում ենք, էլի քորպ երեխենքի։ Ընտանիքի հետ ծանոթ եմ, լավ գիտեմ, խելոք են, հավեսում ընտանիք են։ Էլ եմ կրկնում, պապը իմ ընկերն է։ Էդ կարող ասել, ախր։ Ինչ սպասելիքներ, հույսեր կան։ Վերևը Աստված կա, էլի երևի գտնվի երեխին։ Ծնողները մեղք են, էլի ես։ Ահա որ բան է։ Գյուղից էլ են, հա, մարդիկ մասնակցում, Անպայման, հա։ Սա Հայաստանը մասնակցում են, այ ախպեր ջան։ Ինչ ասեմ։ Իսկ նմանատիպ դեպքեր նախկինում եղել են, հա, որ, չգիտեմ, գետնը ընկնեն։ Հա, ասում են եղել են, ես չեմ հիշում։ Ինչ որ Մեղրաձորում ա անգա ինչ որ մի հատ երեխա։ Ես իմ այդ, որ գրում են այդ Facebook-ում էդ են, էլի։ Կարդացել։ Թե չէ եղել ա պատմություններ։ Ծովին արում են ընկած, բան։ Չէ, ես գետը նկատի ունեի։ Հա, ինչ որ Մեղրաձորում մեկը ընկել ա, ինչ որ, տենց ասում են, քանի տարի առաջ, էլի։ Էդ կարող ասել, ցավոք։ Հա։